ունենք մեկ հայրենիք ու պետք է պայքարել այդ հայրենիքի համար, պետք է կռվել այդ հայրենիքի համար, պետք է կանգնել այդ հայրենիքի համար, պետք է աղոթել այդ հայրենիքի համար, որովհետև մեզ միայն մեկ թշնամի ունենք, դա թուրքն է։ Ուրիշ թշնամի չունենք մենք։ Ու ցավոք սրտի այս ներքին պառակտումները, որը միայն թշնամին է շահում, ուրիշ ոչ մեկը։ Պատերազմը դա արատ է, դա այս աշխարհի այդ դժոխքն է աշխարհի վրա իմ համար։ Մենք չենք կարող հարմարվել ներկա իրավիճակին։ Ես փորձում եմ ուղղակի ասել այսօր ինչ է ինձանից կախված եւ ես ինչ կարող եմ անել այսօր ու անում եմ հենց դա։ Ամենամեծ ցավը ըստ ինձ դա անտարբերությունն է, որ այսօր ոնց որ ամեն մարդ մտածում է իր մասին։ Այո, աշխարհը անտարբեր էր մեր խնդրի առաջ ու ինչքան էլ մենք գոռում գոչում էինք, իրանք մեր ցավը չէին կարող ապրել, որովհետև երբ որ մարդ չի հասկանում այն ամեն ինչով դու անցել ես, ինքը չի կարա այդ սիրտը ունենա։